սկսեցի կարդացի եւ ինքը ընդգրկված համագիր էր մեր դաշինքին եւ իր ըստ ժամանակությունները իր դեսագետները ջրարարի մասին այնպես տիրաժավորվեցին իշխանամերձ լրատվամիջոցների կողմից որ մաս դարձան այս սպեց օպերացիային որը հետո օրեր անց կամ մի շաբաթ անց ուղեցին դեմի Սամվել Բաբայանը Եվ ես դիտարկում եմ պարոն Բաբայանի, գեներալ Բաբայանի խոսքերը, որպես ինքնաբաշխանություն, ոչ թե արյունահեղություն, այլ եթե լինի արյունահեղություն իշխանությունների կողմից, ուրեմն ժողովուրդը իրավունք ունի ինքնաբաշխանվելու, ընդվզելու ըստ իր սահմանադրական իրավունքի. Եվ մենք շարունակում ենք մնալ անարյուն փոփոխության կողմնակից, անարյուն եւ նույն Վրաստանի Վրաստանի իշխանությունները մինչ օրս ասում են, որ մեր դարանցի ճանապարհներով չի անցել որևէ նման տեխնիկա։ Եվ մենք մնում ենք այն մտքին, որ մենք միշտ ժողովրդի կողքին եղել ենք, նույնիսկ երբ որ անհարմար է, նույնիսկ երբ որ մենք եղել ենք Բանդերում, Սասնաձրերի զորակության բահով, այլ հարցերով եւ Ահա, այս մենք տեսնում ենք, թե մարդը փոխվում է, եւ այն մարդիկ, որոնք եղել են իշխանության մեջ եւ ես ում ես քննադատել եմ իրենց դեսագետների համար, իրենք հասկացել են եւ մենք յուրաքանչյուր համար պետք է ունենանք երկրորդ հնարավորություն եւ այս մարդիկ ունեցել են այդ, ես կարծում եմ, խիզախությունը ասելու համար, որ այո, սա է վիճակը, մենք հիմա տեսնում ենք եւ չօգտագործել այս բանը ուժեր միացնելու, հավաքակրելու, ոչ թե դարանջելու, սխալ կլիներ։ Ու միշտ ունենում ենք ներքին բանավեճը, մեծամասնական փոքրամասնական տեսակետ, բայց այս դեպքում ոչ միացան, բայց մեծամասնությունը որոշեց այսպես, եւ այսպես մենք առաջ ենք գնում։ Եվ գարձում եմ, որ իշխանական ռեակցիան մատնում է իր սեփական վախը ժողովրդից, ում ինքը փոխադարձաբար ուզում է վախեցնել, եւ նաեւ վախը ընդդիմադիր այս ուժից, եմ միգուցե ուրիշ ուժերից, ես չգիտեմ, միգուցե այստեղ յուրաքանչյուր գուսակության մեջ տեսնում է բիզնես, թե ինչ-որ բանի մրցակից, բայց մենք նման մրցակից չենք, որտեղ մեզ մոտ ստվերը պիտի վերանա և բիզնեսը որևէ իշխանավորի հետ գաբիլի չունենա, դրանք պիտի դարանջատվեն։ Իմ ընտանիքը, Օհանյանի, Օսկանյանի ընտանիքը, որպես օրինակ,